Համաձայն Հայաստանի Հանրապետության գործող ընտանեկան օրենսգրքի 10-րդ հոդվածի ամուսնության կնքման համար անհրաժեշտ են ամուսնացող տղամարդու և կնոջ փոխադարձ կամավոր համաձայնությունը և նրանց ամուսնական տարիքի կանանց համար 17, իսկ տղամարդկանց համար 18 տարեկան տարիքի հասնելը։ Պետք է նկատի ունենալ, սակայն, որ Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսգրքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագծով նախատեսվում է կնոջ ամուսնական տարիքը փոխել, դարձնելով 18։ Միաժամանակ նախատեսվում է սահմանել բացառություն, հնարավորություն ընձեղելով անձին ամուսնանալ նաև 17 տարեկան հասակում ծնողների, որդեգրողների, հոգաբարձուի համաձայնությամբ, ինչպես նաև 16 տարեկան հասակում կրկին ծնողների, որդեգրողների, հոգաբարձուի համաձայնությամբ և եթե մյուս ամուսնացող անձը առնվազն 18 տարեկան է։ Օրենքի նախագծի համաձայն այն չի տարածվելու այն ամուսնությունների վրա, որոնց պետական գրանցման համար ներկայացված դիմումները քաղաքացիական կացության ակտերի գրանցման մարմինների կողմից ստացվել են մինչև օրենքի ուժի մեջ մտնելը։